աշուն է, անձրև։ Ստվերներն անձև դողում են դանդաղ պաղ, միապաղաղ, անձրև հու անձրև։ Սիրտը ստանջում է ինչ-որ անուրախ անհանգստություն։ Սպասիր, լսիր, ես չեմ կամենում անցած լույսերից, անցած հույսերից տարապել կրկին։ Նայիր, ախ նայիր, ցավում է նորից իմ հիվանդ հոգին, անձրև է, աշուն, ինչու ես հիշում, հեռացած ընկեր, դու այնտեղ էիր, կյանքի մշուշում, դու կյանքն ես տեսել, դու կյանքն ես հիշում, ոսկե տեսիլներ անուշների լույս, ես ցուրտ մշուշում, իմ հոգու համար չկա արշալույս, անձրև է, աշուն։